Sireli, ազգակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, միասին տերունական աղոթքը առ Աստված վերարկենք, որից հետո մենք հոգիների խաղաղության աղոթքը ուղենք ամենագութ Աստծուն, որպեսզի Տերը երկրի լուսեղեն հարկերի մեջ բնակեցնի մեր նահատակ եղբայրներին. Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեղեցե արտաքինքո, Եղիցին կամքո, որպես հերքինս և հերքրի, ըսհաց մեր հնապազոր, տուր մեզ այսօր, երբով մեզ պարտից մեր, որպես և մեր խողում մերով պարտականաց, և մի տանիրս մեզ իպործություն, այլ թրկիազ մեզ իչարե, զիքոյ արխայություն, և զորություն, և խար Հավիտյանս, ամեն։ Հոգոց ընհանգուցելոց Քրիստոս Աստված, արամայնիսկ և ողորմություն, և մեզ մեղավորացս, շնորյաս թողություն հանցանաց մերոց։ Եվ եվս խաղությանս Տեր աղաչեցուր, Վասը հանգության հոտվոցն աղաչեց մուկս պրգիչն մեր Քրիստոս, Սիս դոսան ատարս ընդասեց է, Եվ ընս մեզ կեցուս է շտորի ողորմության յուրով, ամենական Տեր Աստված մեր կեցո է ողորմյան։ Կեցո Տեր է ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Քրիստոս որդի Աստուծո, անոպակալ և բարեգութ, գտավ քարարչական սիրովը, իհոգիս համորեն ննջեցելոցն ազգիս Հայոց, և մանավան իշյա Տերս հոգիս, քաջազում զորաց և զորականաց, որ անկան նորույս պատերազմի, իշյա հավուրմեցի Գալստյան արքայությանքո, առաջնի ողորմության, Հավության և թողության մեղաց, դասավորյան պայցարածոն սուրծս խո հաճակողման դասում, զիտու ես Տեր և արարիչ ամենեցում, դատավոր կենթանիած և մերելոց, և թեզ բայրեթար իշխանություն և պատիվ, այժմ և միշ և Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Մեր որ հերգիս Սուրբ Եղիցի անունքո, եկեցե արքայությունքո, Եղիցի Սերգիս և հերգրի, Սաց մեր հանապազոր, Սուր մեզ այսոր, Հող մեզ ասպարդի, Եվ մեկ հողոք վերոց հարդաբանած, Եվ մի տանիրս մեզ իպարծություն, այլ պարծություն, Amen.
Քրիստոյի արքայություն և զորություն երբար Հավիտյանս, ամեն։